հարթ տիրոջ է, հյուրերի հայրներ։ Մենք նորից ուզում ենք Քրիստոսի ուրեմն ասած խոսքերից մի համար կարդալ, դա ուրեմն գրված է Հովանես առաքյալի առաջին թուղթը, ուրեմն առաջին գլուխ 5-րդ համարից։ Եվ սա է այն ավետիքը, որ նրանից լսեցինք և պատմում ենք ձեզ, թե Աստված լույս է և ոչ մի խավար չկա նրան, հարկ Հիսուսին։ Ինչի մասին պետք ալի այս խոսքը, որոք Աստված երբ որ խոսում է, նրա մեջ չպետք անգամ մեկ կասկած լինի, ոտև Աստվածաշունչը խոսում է նրա մաքրության մասին, նրա ճշմարտության մասին, և շատ անգամներ, երբ որ մարգարյական ուղերձներ են հղում եղբայրները, ոմանք ուզում են հավատալ, ոմանք կասկածի են դնում, բայց կա մի օր բարեկամներ, որ մենք պետք է հասկանանք, որ այս ճշմարտությունները խոսացվել են զուտ նրա համար, որ Աստված է ստիպել, որպեսզի խոսանք։ Ուզում եմ հիշացնել Հիսուս Քրիստոսի այն խոսքերը, որ Հիսուս ասեց, եթե դուք հաց ուզեք, միթե ես փոխարենը ուրիշ բան կտամ, որ դուք չար եք, ձեր երեխաները հաց են ուզում, միթե դուք օձ եք տալիս։ Ուզում եմ ասել, որ երբ որ եղբայրները աղոթում են, որսի այդ պատգամները տան, հաստատ համոզված լինենք, որ Աստված բարի է բարեկամներ և տալիս է այն, ինչ որ անհրաժեշտ այսօր մեզ։ Այս վերջերս մտածում եմ, ինչպիսի իրադարձություններ զարգացան, և մենք հասկանում ենք, որ ճնշումներ կան և սա սոկ կամքն է, ոչ մենք մեզ հավաքենք և հասկանանք, որ ուր ենք գնեմ և ինչ սխալներ ու թերություններ ունենք, որովհետև ճշտելու այսօր ժամանակն է։ Եվ այսպես մտածում եմ, ասում եմ, հետաքրքիրը, մեզ համար կարծես թե թվում է, որ ոչ մի հիվանդություն չկա, մեզ թվում է, որ ոչ մի նեղություն չկա, և այսպես մտածում էի ասեմ, որ Սուրբ Հոգին բացահայտեց, որ սա Իրանից է։ Այս դժվարությունները, այս հիվանդությունները կարծես թե Աստված մեզ այնքան է մեզանից հեռացրել, բարեկամներ, որ մեզ թվում է, որ սա իրոք միֆ է։ Մեզ թվում է, որ ոչ մի նեղություն և ոչ մի հիվանդություն էլ չկա։ Եվ ես սրա համար փառք եմ տալ իրոք ամենակարողացուն, այո, սա վկայություն է, իմ մոտ այս առավոտ եկավ, այս համոզմունքը, որ Աստված իրապես սիրում է իր ժողովուրդը։ Եվ ովքեր կլսեն իհարկե, այս խոսքերը մարգարյական, թող հասկանան, որ Աստծո խոսքի մեջ մութ բան չկա, թող հասկանան, որ Աստծո ճանապարհի մեջ խավար բան չկա, թող հասկանան, որ Աստծո ճշմարտության մեջ պետք չի երբեք ու երբեք կասկածել, այո, պահը հուզիչ է, որովհետև մեր ժողովուրդը այսօր մեկ ուսացված վիճակի մեջ է, բայց նորից ենք կրկնեմ, Աստված է տվել, Աստծո կամքն է, որ ամեն մեկս թե թերագնահատենք մեզ, մեր սխալները, թե գերագնահատենք Աստծո բարի կամքը, որ այսօր մենք մտածելու տեղ ունենք, չնայած նեղությունները շատ են, բայց Աստված ողորմած է գտնվել մեր նկատմամբ բարեկամներ, այո, հեռացել են մեզանից։ Եվ մենք պետք է ուշի ուշով աղոթող լինենք այս ազգի համար, աղոթող լինենք այն մարդկանց համար, ովքեր դեռ Աստծուն չեն ճանաչել, որսի մի հատ այսպես ծարավ գա, և աղոթքի ժամանակ ես հասկացա, որ կարող է սրանից հետո Աստված այնպիսի մի գործ ունի մեր մեջ, որ մենք մտածենք կիրակնորյա երկրորդ ժողովի համար, որ տեղ չլինի։ Հավատում ենք, որ Աստված բարի է, հավատում ենք, որ Աստված իր Սուրբ կամքը պիտի կատարի, որ այդ ծարավությունը պիտի դինի մարդկանց մեջ, այս բոլոր օրերի մեջ, ովքեր նեղված են ապրել, այս բոլորի մեջ, ովքեր մեկուսացված են և նրանք ձեր չի տվել այս պահը, միգուցե նրանք մտածեն, որ այս պահերը կարող է ավելի դաժան գալ, ոտև Աստվածաշնչում գրված է, դեռ սա ցավերի սկիզբն է, բարեկամներ, ինչպես շատ են ասել եղբայրները, մենք չենք խուսափում ճշմարտություն ասելուց, այո, վերջի ժամանակներն են, վերջի օրերն են, վերջի վայրկյաններն են։ Եվ մեզ անհրաժեշտ է մի կարևոր բան՝ հավատալ Աստծո խոսքին, հավատանք, որ Աստծո խոսքի մեջ մութ բան չկա, հավատանք, որ Աստծո խոսքը ճշմարիտ է, հավատանք, որ Աստծո խոսքը օրհնյալ է, բնավ մի բան չկա, գիտեք, պետք չի կասկածել։ Հիսուս Քրիստոսը շատ էր հանդիմանում կեղծավոր դպիրներին ու փարեսեցիներին, հանդիմանում էր այդ սնահավատության համար,
հանդիվանում էր կասկածների համար, անհավատության համար, եւ շատ անգամներ Հիսուս այնտեղ հրաշտելու նշաններ չէր անում, որտեղ այնտեղ անհավատությունը շատ էր։ Բայց ինչու՞ չհավատանք բարեկամներ Աստծո առաստներին, որտեղ դա մենք չենք անում, որ կասկածենք, կարող ենք անել կամ չենք կարող, չէ՞ որ Աստված է անողը բարեկամներ, եւ մենք հավատում ենք եկել է իրապես այդ օրերը, որ պիտի հավատքով ապրենք մենք։ Այո, հավատանք, որ Աստծո խոսքը ճշմարիտ է, ինչպես Քարոզը մենք 50 տարի առաջ եղբայրները, որ ոչ մի ստորակե երկինք ու երկիր պիտի ասեն, բայց իմ խոսքը չպետք ասեն, այսօր նույնպես կրկնում ենք։ Աստծո խոսքը պիտի կատարվի բարեկամներ, ինչպես եղբայրներն էին ասել, միշտ չէ որ պետքա այսպես լիներ, կգան նեղության օրեր, կգան տառապակի օրեր, ճշմարան օրեր, բայց Հիսուս ասեց, այո, ես ձեզ հետ եմ, քաջ եղեք մինչև աշխարհի վերջը, Փառք Հիսուս Քրիստոսին։ Այո, մենք բերեք, նորից ենք ասեմ, ըմբռնումով մոտենանք, երբեք չտրտընջանք այս օրերի մասին, օրերը կերկարացնենք, թե չեն երկարի բարեկամներ, Աստված մեզ հետ է, Փառք Հիսուսին, Աստված մեզ հետ է բարեկամներ, ես երրորդ անգամ, թերևս, տեսա եմ երազից տեսիլքի մեջ, երրորդ անգամ արդեն, որ այս անգամ է տեղա մի ուրիշ նորից գիշատից բարեկամներ, սա նորից վկայություն է, որ այդ գիշատիչը իշխանություն չուներ իր Աստուծո թերի վրա, գալիս էր, հարցակվում էր, բայց ես տեսա, որ նա ուժ չուներ, նա ուժ ուներ, բայց Աստված իշխանություն չէր տվել մեր վրա և մեզ վնասելու, երեք անգամ Աստված ցույց տվեց և տարբեր եղբայրներին նույնպես ցույց է տվել, որ այո, այս անգամ այդ իշխանությունը չի թողել մեզ վրա, որտեղ Աստված բարի է, Աստված հավատարիմ է, Աստված որոշում է կայացնել, որ մեզ ավելի զորությունից զորություն տանի, ավելի փորձառություն ձեռք բերեն, որսի մյուս անգամ նեղությունները, որ գա, մենք ավելի պատրաստ գտնվենք բարեկամներ, թող Աստված օգնի բոլորին, մենք մաղթում ենք Հիսուս Քրիստոսի անունով, բոլորիդ հավատք ենք մաղթը, մաղթում ենք իրապես Հիսուս Քրիստոսի տված համարձակությունը բարեկամներ, չտրտընջանք երբեք, այս օրերի վրա Աստված է իշխան բարեկամներ, Աստված է իշխան և վերջ բարեկամներ, Աստված մեծ է, Աստված օրհնյալ է բարեկամներ, մենք հավատում ենք Աստծուն, Աստված մեզ հետ է մինչև աշխարհի վերջը բարեկամներ, հավատանք, ոչ մի բան չի լինի, Փառք Տիրոջը, սա էլ կգնա պատմություն, սրանից հետո մի ուրիշ օրեր կգան, և այսպես շարունակ բերեք Հիսուս Քրիստոսի գրկի մեջ այսպես, պաշտպանվենք, որտեղ մենք պաշտպանված ենք, Հիսուս Քրիստոսի արյունը, այո, պաշտպանում է մեզ ամեն տեսակից, և ինչու չասենք բարեկամներ, որ Հիսուսի արյունը այսօր պահում է մեզ, ինչու չվկայենք ամեն տեղ, որ այո, Հիսուսի արյունը պահում է, որ անհավատ աշխարհը այո տեսնի, տեսնի այս բարի բաները ու փառավորի հորը, որ երկնքում է, և մենք այն մարդիկն ենք բարեկամներ, որ մեր մեջ օրն է տեսնեն Հիսուս Քրիստոսին, տեսնեն սերը, տեսնեն հույսը, տեսնեն հավատքը, և փառավորեն հորը, որ երկնքում է, այո, Աստված բարի է, նորից եմ կրկնեմ, մեզանից այնքան է հեռացել, և մեզ թվում է, որ սա մի հատ երազ է, և նման հիվանդություններ չկա երկրի վրա, ու սա Աստծո շնորհն է, որսի մենք ավելի բարեկամներ հավատքենք, ավելի Քրիստոսին մոտենանք, ավելի սիրենք, և մեր ժամանակը, մեր ֆիզիկականը, մեր ֆինանսները ոչ մի բան չխնայինք, որտեղ կգան օրեր, որ դրանք էլ երբեք պետք չեն լինի բարեկամներ, քանի դեռ ժամանակ ունենք, թերևս բերենք ամեն ինչը, նվիրենք Հիսուս Քրիստոսին, թող Տերը օրհնի, Տերը զորացնի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն ու ամեն։ Ամեն։ Ամեն։